Բարև ձեզ։ Ուրեմն մենք կատարում ենք ուրեմն իմպուլսոթերապիա, հիմնական իմպուլսներ ենք հաղորդում։ Հիվանդի ոտքի այս հատվածը, կրունկների հատվածը շատ ուժեղ ցավեր ունի հիվանդը։ Մենք էլ իմպուլսներ ենք տալիս հատուկ ֆիզիոթերապևտիկ ապարատով եւ իմպուլսների միջոցով հիվանդի ցավը կտրում ենք եւ բորբոքումը, ջլերը որ բորբոքած է այստեղ, այսինքն պլանտար ֆասցիտ ունի հիվանդը, այստեղ ուժեղ ցավեր ուներ, արդեն 20 րոպե է այսպես աշխատում ենք եւ հիմնականում բորբոքումն է ուրեմն թեթևացնում, ցավն է նաեւ մեղմացնում եւ հիմնականում այտուցն է թեթևացնում։ Կուզենայի մի հատ ուրեմն բուժարուին էլ հարցնել, ինչպես եք զգում, սենց սեղմելուց ցավերը նույնն են, փոփոխություն զգում եք։ Փոփոխություն զգում եմ։ Առաջ շատ էր ցավում, հիմա չէ։ Հիմա չէ։ Շատ քիչ, շատ քիչ։ Ահա, այո, այս կրունկի հատվածն է։ Իսկ 10-ից, որ 10 էր ձեր ցավերը գնահատում էիք, հիմա ինչքան եք գնահատում այստեղ։ 10-ից 5։ 10-ից Դաժե ավելի քիչ, 10-ից 3։ 10-ից 3, շատ լավ։ Հիմնականում առաջին պրոցեդուրան, ֆիզիոթերապիան, ուրեմն ցավերի թեթևացում ենք նկատում, բայց անպայման խորհուրդ տալիս ենք հետագայում նույնպես պրոցեդուրաները շարունակել, որպեսզի ավելի արդյունավետ լինի բուժումը։ Շնորհակալություն։